Das daher karavim, kelik yuzam sihamzen, yer kulaş dirkerskin, gen kaline kömak, dukmezi yapa, ve hem fölge getur kibdavim. Hay bir tigis tasna tan men zezi hurba. Mithenaik Türk'in gelip örentek kurbet bederi Tövhendat Mosina Gelor Çavuşin Orhan'a Hüseyin Սպանող ու ավերող պատերազմին միթե երկու երաժշտություն է պետք։ Ոմանք կարծում են, թե զինվորին կռվի դաշտում հացից ու փամփուշտից բացի ոչինչ հարկավոր չէ։ Մինչդեռ պատմությունն ու իրականությունը հավաստում են, որ մի ուրիշ հոգևոր հաց ու զենք էլ է պետք ունենա կռվող զինվորը, առանց որոնց նա չի փրկվի շուրջ ու ներսը մոլեգնող մղձավանջերից։ Գուցե երկու պարը ունեն զինվորին տալու բան պատերազմի խլած տարածի տեղը, իսկ գուցե ուժ է տալիս կռվելու, հաղթելու։ Ոչ ոք չի ուզում մեռնել, առավել ևս մարտնչող զինվոր։ Երկը հոգեվիճակների բարձրագույն թարգմանն է, ամենամռայլ երկը ապրելու համար։ Տղաներ, ես ուզում եմ մի բան ասեմ, իմ ապրած տարիների ամենաերջանիկորն էսօր էր։ Եվ մենք սասունցիներս և հայ ժողովուրդը մի ձգտել ենք վրիժառության, և ահա եկել է պահը, և ուզ մենք շատ չեք քանակով, բայց այսքան հայ երիտասարդ ես ծզը մեռնեմ, ով զրգված տավաճանը, և վերջին անգամ սասունցիներ որպես կանոն, երբ որ մարտի է գերտան, իրանց քոչարին պետք է պարեն, խնդրում եմ տրեք հետ։ Shoot him!
Սարնակորեց, կեզ մոտ բանդեց, կեզ բաժանեց մեզանի։ Սարնակորեց, կեզ մոտ բանդեց, կեզ բաժանեց մեզանի։ Բարով եկար, սիրով եկար, ույսու հավատ բերիզում է։ Արցախյան կրվի թեժորերին կենաց ու մահվան ահեղ ներկայացման մեջ դժժացող գնդակների նվագակցությամբ հնչում էր մեր երգրի, մեր պապերի երգը։ Շիկացած հողի վրա իջնում էր հաղթած հայ զինվորի ոտքը, համբարված սնծությունը սրտերից հորդում էր երգի ու բարի տեսքով։ Ռազմական երգ, ռազմական պարտ, սրանք սնունդ են առել հեռու հեռավոր ժամանակներից, որովհետև մշտապես կարիք է եղել բարձր պահել ժողովրդի ու զորքի ոգին։ Պարն ու երգը զինվորի հոգու կարճ ճանապարհի ողջ պատմությունն է, նրա ապրածն ու չապրածը։ Սիրել մայրողին, ինձ սրդով պիտի մտնենք անկողին, Մամջան չտխրես, շատ չմտածես, կռիվ են գնում ախպերս ու ես։ Մամջան չտխրես, շատ չմտածես, կռիվ են գնում ախպերս ու ես։